Բարև ձեզ, պարոն Քչարյան, մի մեծ խնդրանք ունեմ ձեզ. Մենք Հադրութի շրջան գյուղ Բանաձորից ենք եղել, կորցրել եմ ամեն ինչ, եղբորս, ամուսնուս, տղաս վիրավորվել ա Մարտակերտում, ունեմ 5 երեխա, 4-ը անչափահաս են. Հիմա մենք ապրում ենք Զոդում, վարձով, չունեմ ոչ մի հնարավորություն, չունեմ աշխատանք, պահում եմ 4 անչափահաս երեխա, մեզ տղաս էլ վիրավորված ծառայում ա Մարտակերտում. Խնդրում եմ ձեզ աջակից լինել մեզ. Անպայման, անպայման ուղղակի ձեր տվյալները նայողավորդեք. Հանդիպում մոտենակ հեռախոսը համար գրանցեմ. Ուղղակի իմ օգնականի ձեր տվյալները կահորդեք. Այսօր պաստորեն դուք այն նստած եք այն 68,000 դրամի վրա, 68,000-ի, որը այս ավարտվում է, եթե չեմ սխալվում. Հասկանալի, լավ. Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Անուշ Խոսրովյան։ Բարև ձեզ, պարոն Քոչարյան, շատ ուրախ ենք ձեզ տեսնել մեր համայնքում, և ես մի հարց ունեմ ձեզ, մենք երբ կարող ենք ապրել ազատ և անվտանգ երկրում, որ մեզ պատուհաս է դարձրել Նիկոլ Փաշինյանը, մեզ դարձրել է ժողովրդիս իր ձեռքի այսպես ասած խաղալիքը, որտեղ պրծնում ա ժողովրդին և ուզում է, որ այդքանից հետո իրան ընտրեն, շնորհակալություն։ Դուք նայեք, դեր այդ մարդը ունի կողմնակիցներ, իր հանրավակներին մարդիկ գալիս են, երբ որ ինքը մուրջով այդ խաղալիքի մուրջով ոտ է տատանում, ինչ-որ մարդիկ ոգևորվում են, որեմը պետք է ուղղակի ձեր հարևանների հետ, ձեր ընկերների հետ, ձեր շրջապատում աշխատել, բացատրել, մարդկանց համոզել, ցույց տալ, որ ճիշտ ճանապարհի վրա չէ, սա է, և այս ընտրություններից հետո մենք ունենք շատ իրատեսական հնարավորություն երկիրը փոխել դեպի լավը։ Ուղղակի համոզմունք ունեմ, հակառակ դեպքում ես այս բեռի տակ երբեք չէի մտնի։ Ես հնարավորություն ունեցել եմ, շարունակում եմ ունենալ, իմ կյանքը այսպես ասենք այլտեղ, այլկերպ դասավորել, բայց ուղղակի կհամարեի դա դասալիքություն։ Այստեղ եմ, ձեր կողքին եմ և դիմում եմ ձեզ, արեք ամեն ինչ, որ այս իշխանությունը շարունակություն չունենա, իմ կյանքի գործը ուղղակի ավիրել եմ, իմ կյանքի գործը այս մարդիկ իրենց հիմար ապուշ որոշումներով, քայլերով ուղղակի ավիրեցին, ես հասկանում եմ, որ լիքը բան պետք է նորը սկսենք, նորը սկսենք, վերանորոգելով առանց շարժվենք։ Շնորհակալություն։ Եթե ուզում եք իսկապես անվտանգ ու ազատ Հայաստանում ապրել, որը նաև զարգացող է, ուրեմն հունիսի 20-ին բոլորս միասին ընտրում ենք համար 24-ը։ 24-ը Հայաստան դաշինքի թիվն է, որը նաև հանձնարություն է 24 ժամ ձեզ հետ միասին աշխատելու և ուժեղ Հայաստան ստեղծելու։